Այսօրվա զրույցը համացանցում ամենաարագ տեմպերով զարգացող արդիական և պահանջված համարվող մասնագիտության սոցիալական մեդիայի մարքեթինգի մասին է։ Իսկ թեմայի վերաբերյալ զրուցելու իմ հրավերն ընդունել է ոլորտի մասնագետ Միա Ապրեսյանը։ Ողջույն Միա, շնորհակալ եմ իմ զրույցի հրավերն ընդունելու համար, ակնկալում եմ ջերմ անմիջական զրույց։ Ողջույն, շնորհակալ եմ հրավիրելու համար, ես նույնպես ակնկալում եմ նույնը։ Ինչպես ես։ Շատ լավ, դու ինչպես ես։ Ես եմ։ Սոցիալական մեդիայի մարքեթինգը, նույն ինքը SMM-ը, բրենդի ընդլայնման գործընթացն է համացանցի միջոցով, լսարանի մեծացման գործընթացն է նույն համացանցի միջոցով, դու ինչ կավելացնես։ Առհասարակ ճանաչելիության բարձրացման, բրենդի ու մնացած բոլոր ոլորտների, ինչպես նաև վաճառքի բարձրացման և ընդհանուր մարքեթինգի սոցիալական կայքերում։ Քիչ առաջ նշեցի, որ բավականին պահանջված մասնագիտություն է մեր օրերում SMM-ը։ Դրա համար ես որոշել այն ավելի լայն ուսումնասիրել։ Մի քիչ դրա համար, բայց ավելի շատ սոցիալական կայքերը շատ հոգեհարազատ են, երբ ես մի քանի տարի առաջ աշխատում էի սրճարանում, ինձ տվեցին նաև սրճարանի սոցիալական այդ կայքերը առաջ տանելու գործընթացը ու առաջին անգամ էի ծանոթանում նման տիպի գործի, որովհետև հա ինձ համար արել եմ, բայց մի տեսական սովոր էր, երբ որ նույնը անում ես, բայց ուրիշի համար ու չգիտես ինչպես ճիշտ անել, ինչպես անել, որ գոհացնես համ հաճախորդներին, համ տիրոջը, բրենդի, ու դրա համար մի քիչ դժվար էր սկզբում, բայց հետո հասկացա, որ իմն է, հոգեհարազատ է դա շատ ինձ, ու որոշեցի ավելի շատ խորանամ, բայց այդ ժամանակ ես չգիտեի, որ կա տենց մասնագիտություն, social media marketing, ու փորձում էի զուտ համացանցից քաղել այն, ինչ վերաբերվում է զուտ սոցկայքերին։ Այդպես սկսեցի ուսումնասիրել, ու հետո հասկացա, որ կա մասնագիտություն այդպիսի, SMM, ու այդպես սկսեցի ուսումնասիրել, բայց շատ քիչ, որովհետև նույնիսկ չգիտեի ինչ որոնել համացանցում, որպեսզի ինձ պատասխանը տա իմ բոլոր հարցերի, հետագայում արդեն սովորեցի նաև ճիշտ հարց տալ, ճիշտ պատասխան ստանալու համար։ Երևան տեղափոխվելուց հետո, դա 1.5 տարի առաջ էր, ես որոշեցի մարքեթինգ սովորեմ ընդհանուր, ու սովորելու ընթացքում մենք նաև social media marketing-ին անդրադարձանք, երբ արդեն ինձ պատրաստի ինֆորմացիան մատուցեցին, այդտեղ հասկացա, որ ավելի կարելի է ավելի լավ ճանաչել SMM-ը, ու սկսեցի արդեն շատ խորը սովորել, նույն ձևի համացանցից արդեն սկսեցի լիքը ինֆորմացիա ստանալ, այն ինչ իրականում անհրաժեշտ է, ու ոչ այն ինչ ուղղակի համացանցում կա, որովհետև կար շատ բան, որ պետք չէր ինձ սովորել, ու նաև հնացած էր, դե ինչպես գիտենք, սոցկայքերը շատ արագ են զարգանում, արագ ամեն ինչ այնտեղ զարգանում, ու բնականաբար ինֆորմացիան շատ էր ու հնացած, ու այդտեղից ես, երբ որ արդեն սկսեցի սովորել, հասկացա, որ կարելի է ճիշտ հարցեր տալ, ճիշտ պատասխան գտնել ու նաև սովորել ճիշտ տեղ։ Այսինքն, ինչպես հասկացա, ավելի լավ է սովորել մասնագետի մոտ, քան հույսը դնել հենց սոցկայքերի վրա։ Ինչպես ասացի, սոցկայքերում ինֆորմացիան շատ-շատ է, ահավոր շատ, ու ամեն մի երրորդ մարդ կարող է այնտեղ ինֆորմացիա տեղադրել, ու կարող ես մի տարի առաջվա ինֆորմացիան նայել, որը ընդհանրապես արդի չի հիմա, ու այդպես դա քեզ ավելի շատ կխանգարի, քան օգուտ կտա։ Դրա համար ես նախընտրում եմ սովորել ինչ-որ մարդու մոտ, ու կուրսեր անցնել կամ, չգիտեմ, ինչ-որ տոնց հաստատություններում սովորել, գոնե, որպեսզի ավելի ճիշտ ինֆորմացիա ստանաս։ Ինչպես էին անցնում դասընթացները։ Առհասարակ հեշտ է ընտրվում գիտելիքները SMM-ի սկսնակ մասնագետներին։ Սկսնակներին մի քիչ չէ, երբ որ առհասարակ չգիտես SMM-ը ինչա, որ չգիտես, որ այդպիսի մասնագիտություն հենց ու լուրջ չես վերաբերվում դրան, սկսենք տեղից, այդ դեպքում մի քիչ դժվար է լինում, իսկ երբ արդեն սկսում ես լուրջ վերաբերվել որպես մասնագիտություն SMM-ին, այդտեղից արդեն սկսում է մի քիչ հեշտանալ ու հետագայում արդեն ավելի հեշտ է լինում, մանավանդ երբ որ սովորում ես սրտանց։ Իհարկե, անչափ կարևոր է նվիրվել աշխատանքին հաջողության հասնելու համար։ Նշեցինք, որ սկսնակ ես։ Ինչպես ես զարգացնում գիտելիքներդ ինքնակրթությամբ։ Սկզբից հա, ինքնակրթությամբ, հետո հասկացա, որ դա ավելի շատ ինձ խանգարում է, որովհետև լիքը ժամանակ եմ տրամադրում ինքնակրթվելու համար, ոչ ճիշտ տեղից ինֆորմացիա եմ գտնում, ու հետո պիտի այդքանը վերադասավորել, վերակարգավորել այդ ինֆորմացիան, հասկանալ, որն է արդի, իսկ որը արդեն հնացածա։
Հետո արդեն երբ որ կուրս անցա, սկսեցի ավելի շատ կուրսեր անցնել, նաև Զերուբերժնի Ռուսաստանի մասնագետների մոտ եմ SMM-ի կուրս անցել մի հատ, ու հասկացա, որ այնտեղ ավելի շուտ է ամեն ինչ զարգանում, то есть սովորում էի այն, ինչ որ դեռ այստեղ այդքան էլ զարգացած չէր, ու այդպես իմ համար ավելի հեշտ էր, որովհետև մի տարի առաջ ես նույնպես սկսեցի դասավանդել, ու ռուսական կուրսով ավելի հեշտ էր իմ համար դասավանդելը, քան այն ինչ որ սովորեցի մեր հայ բլոգերներից։ Առաջարկում եմ միասին պարզել, ինչ հմտություններով պետք է օժտված լինի հենց SMM-ի մասնագետը, ինչ պարտականություններ ունի առհասարակ։ Կգիսվես։ Մի քիչ վիճահարույց հարց է, որովհետև մասնագետներ կան, ովքեր կարողանում են նաև դիզայնի հարցը լուծել, այս մասնագետներ կան, որոնք տեքստերի հետ են լավ, իսկ մասնագետներ կան, որոնք տեքստեր գրել այդքան էլ լավ չգիտեն։ Հիմա SMM-ում մի քանի մասի է բաժանվում, կա copywriting, այդ տեքստերի հետ աշխատելն է, կա storytelling, հենց story-ների մասնագետներն են, կա հենց վիզուալի մասնագետ, ամեն ինչ նոմա վիզուալի համար, ու շատ հնարավոր է, որ մեկը մեկի հետ առնչություն չունենան, այսինքն վիզուալ ստեղծողը հնարավոր է, որ չգիտի ինչպես գրել ճիշտ տեքստեր, եւ մարդկանց մի քիչ դժվար է լինում վստահել իրենց բրենդը կամ ինչ որ ծառայություն տվյալ մարդկանց, երբ որ աշխատում են միայն վիզուալի վրա ու տեքստեր չեն գրում։ Այո, նկատել եմ, որ այսօր SMM մասնագետներից շատ բան է կախված եւ նրանցից պահանջում են ամեն ինչ եւ միանգամից, հենց սոցկայքերի գեղագիտական ձևավորումից սկսած մինչեւ տեքստերի հետ ճիշտ աշխատելը։ Իմ կարծիքով ավելի հարմար է, երբ այդ ամենը համախմբվում է մեկ մասնագետի մեջ։ Ճիշտ չէ՞։ Հա, ճիշտ ես, որովհետև շատ լավ է լինում, համել հարմար է լինում տնօրենների եւ այն մարդկանց, ովքեր որ վստահում են իրենց բրենդը SMM մասնագետների, շատ հարմար է լինում, երբ որ մասնագետը ամեն ինչից տեղյակ է լինում։ Իսկ ինչպես ընտրել ճիշտ մասնագետի եւ չսխալվել։ Իմ մեծ սխալն էր, որ ես պորտֆոլիո չեմ հավաքել, որովհետև սկզբում հա աշխատում էի ծանոթների համար, սկզբում անվճար իմ ծառայություններն էի դրամադրում ինչ որ փոքրիկ բրենդերի, ու մի քիչ հեշտ էր, դրա համար արդեն մեծ փորձ եմ ձեռք բերել դրանից, բայց հետո երբ որ ինձ բավականին հայտնի ընկերություններ են ինձ դիմել SMM անելու համար, ու ես համաձայնվեցի գնամ հարցազրույցի, այդտեղ հասկացա, որ ես ունեմ մի հատ մեծ սխալ, ունեմ պորտֆոլիո, ու 99%-ով համոզված էի, որ ինձ չեն վերցնելու որպես SMM մասնագետ, որովհետև ցույց տալու ոչ մի բան չունեի, այսպես ասած, հա կարող էի մտնել իմ արած գործերը հենց միանգամից ցույց տալ համացանցում, բայց դա շատ երկար էր, որովհետև շատ տարբեր բրենդերի հետ եմ աշխատել, ու հասկացա, որ սխալ եմ, ու ինձ չեն ընդունելու արդեն աշխատանքի, ամենայն դեպս զուտ պատասխանատվության համար գնացի, գնացի ու ինչպես եւ ակնկալում էի, ինձ չընդունեցին։ Դրա համար ամենամեծ խորհուրդս բոլոր սկսնակներին, որպեսզի հենց ամենասկզբից կազմեմ պորտֆոլիո, մի քիչ լավ, մի քիչ վատ կապ չունի, համենայն դեպս երբ որ արդեն աշխատենք լուրջ բրենդերի հետ, կհասկանանք, որ պետք են իրենց մեր գործերը, պետք է իրենք տեսնեն, նոր հավանություն տան, որ արդեն ընտրեն մասնագետի, թե չէ այլ տիպի։ Եթե խոսեցինք բրենդներից, համաշխարհային մասշտաբով որ բրենդների հետ կցանկանայիր համագործակցել, եթե գաղտնիք չէ։ Ճիշտն ասած, այնց կոնկրետ չկա, որ կցանկանայի համագործակցել, որովհետև ես սիրում եմ ամեն ինչ ուսումնասիրել, սիրում եմ բոլոր ոլորտներին ծանոթ լինել, հիմնականում պատճառներից մեկը անդրադառնամ առաջին հարցին, այդ էր, որ ես ուզում էի ծանոթանալ ամեն ինչի հետ, ամեն ոլորտների հետ։ Հիմա չեմ կարող ասել, որ կոնկրետ ինչ որ մեկը կա, որ կցանկանայի իրենց SMM-ով զբաղվել, բայց հիմա շատ ինձ դուր է գալիս սրճարանների ոլորտը, մի տեսակ սերտովս դրանք։ Երևի վերջինս պայմանավորված է այն հանգամանքով, որ դուք էլ ունեք ընտանեկան սրճարան եւ զբաղվում եք նաեւ այդ աշխատանքներով։ Հետաքրքիր է, հասցնում եք համատեղել սրճարանը եւ հիմնական աշխատանքը։
Ham ha, ham. Ham el ce, որովհետև երբ որ ուրիշների համար եմ SMM անում, մի քիչ պատասխանատվությունը ավելի մեծ է լինում դրա համար։ Ստացվում է այնպես, որ հենց իմ գործի վրա այդքան ժամանակ չեմ տրամադրում, ինչքան որ պետք էր տրամադրել ու երևի էլ է իմ սխալներից, բայց ինձ թվում է բոլորի մոտ է տենց, երբ որ ուրիշինն է, պատասխանատվությունը ավելի մեծ է, քան երբ որ քոնն է։ Բայց դա կարևոր սխալներից է, իմ կարծիքով, որովհետև պետք է առաջնահերթ դասել քոնը, սեփական Հա, միշտ մտածում ես, որ հա, այստեղ եմ, ժամանակ կլինի դեռ կհասցնեմ և այդպես հետ է ընկնում։ Ինչ անել սկսնակ մասնագետներին, ովքեր նոր են գրանցվել Instagram սոցկայքեջում և զրոյից են սկսում իրենց գործունեությունը, որովհետև սա լայն հարթակ է, որ քրտնաջան աշխատանք է պահանջում։ Ուսումնասիրել։ Ուսումնասիրել հենց SMM-ը, ուսումնասիրել շուկան, ինչպեսի, ինչ են ուզում ներկայացնել մարդկանց։ Հիմնականում ամենամեծ սխալը դա է լինում, երբ որ մարդիկ հարցերը չեն գրում ու պատասխանում իրենց հարցերին։ Այսինքն, եթե դու ուզում ես ինչ-որ բան անել, բայց ինչ, ինչն է քո մոտ ավելի լավ ստացվում, ինչով կցանկանայիր կիսվեիր, ինչով մարդիկ հետաքրքրված կլինեն, ում համարես դա անում։ Բնականաբար բոլոր մարդիկ մի բանով չեն հետաքրքրվում, ես լրիվ ուրիշ բանով եմ հետաքրքրվում, դու ուրիշ բանով, ու մասնագետի համար շատ լավ կլինի, որպեսզի պատասխանի մի այդ հարցի, ում համար անեմ, ովքեր են իմ լսարանը։ Ամենակարևոր հարցը, որ մարդիկ հիմնականում չեն տալիս, բայց ցանկալի կլիներ ու պարտադիր։ Սկսնակի համար ինձ թվում է դրանք են ամենակարևոր հարցերը, որ պետք է պատասխանել։ Միա, անչափ կարևոր է նաև փոխադարձ կապը լսարանի հետ, առանց որի հաջողության հասնելը այս ասպարեզում կարծում եմ այդքան էլ հավանական չէ։ Շատ ճիշտ ես, որովհետև դա ամենակարևոր տարերից է, երբ արդեն սկսել ես, երբ արդեն գիտես ում համար ես անում ու ինչ ես անում, բնականաբար շատ կարևոր է, որպեսզի հետադարձ կապն էլ պահպանես այն մարդկանց հետ, ովքեր որ քեզ հետևում են, որովհետև բոլորն էլ սպասում են արձագանքի, եթե ինչ-որ մեկը գրում է, եթե ինչ-որ մեկը հետևում է, ինքը սպասում է փոխադարձ արձագանքի, որ տեսեք, ես էլ կամ, ես էլ եմ ձեզ հետևում, շատ կարևոր կլինի, որպեսզի այդ հետադարձ կապը պահպանվի։ Իմ կուրսերի ընթացքում ես շատ մեծ տեղ եմ տալիս այդ հարցին ու մանրամասն միշտ ներկայացնում եմ, թե ինչու պիտի հետադարձ կապը պահպանվի և ինչ ձևով պիտի պահպանվի։ Եվ կոմենտներում, և անձնական նամակում, երբ նույնիսկ ստորի բաժնում, պիտի պահպանվի այդ հետադարձ կապը, որովհետև մարդիկ սիրում են, երբ իրենց չեն անտեսում։ Համաձայն եմ քեզ հետ։ Սովորել ես Երևանում, աշխատել ես այնտեղ որոշ ժամանակ և վերադարձել ես Արցախ։ Պահանջարկը նույնն է, թե փոքրինչ կաղում է մեր արցախցիների մոտ այս մասնագիտության ընկալումը, ինչ կասես այս հարցի վերաբերյալ։ Ճիշտ ասած, սկզբում մտածում էի, որ չկա այստեղ պահանջարկ, պահանջարկը կա, մարդիկ բիզնեսները բիզնես են անում, բավականին շատացել են բիզնեսները տարբեր ոլորտի, տարբեր տիպի, պահանջարկը կա, բայց ամենասկզբից ես էլ էի մտածում, որ չի լինելու պահանջարկ ու կարողում էի նույնիսկ իմ կուրսերը ստեղ վերսկսելու հարցով, մտածում էի, որ ոչ մեկ չի սովորելու, որովհետև երևի չի գնահատվում ավելի շատ մասնագիտությունը, դե մարդիկ մտածում են, որ հա, սոցկայքա էլի, պենց էջը կվարենք, դեխի ինչի մեկ չենք կարում, էջը վարենք եւ այլն, դա մենակ այստեղ չի, տարբեր երկրներում նույնպես տարածված է այդ կարծրատիպը, որ էջը էլի մենք էլ կվարենք, բայց հասկացա, որ կամաց-կամաց պահանջվում է, եթե ոչ աշխատող պահելու համար, ու աշխատող մի քիչ կոպիտ հնչեց, եթե ոչ SMM մասնագետ պահելու համար, այլ ինքնուրույն բիզնես վարելու համար, որովհետև հիմա բոլորը անցել են սոցկայքեր ու իրենց պատվերները, իրենց ուսումնասիրությունները անում են սոցկայքերի միջոցով։ Բիզնեսի տերերը ինձ թվում է շատ մեծ հաճույքով կսովորեն, բացի այդ, երբ ես եկա այստեղ և մտածում էի, դեռ տատանվում էի անել, թե չանել, ինձ սկսեցին գրել։ Ես հասկացա, որ այս մասնագիտությունը այստեղ նույնպես պետք է, որովհետև արձագանքը շատ էր ու ասում էին, որ սպասում են ինձ, ոնց հասկացա, այստեղ ուրիշ մասնագետ չկա, ով կդասավանդեր։
Դրա համար որոշեցի նույնպես վերս սկսեմ, որպեսզի այս մասնագիտությունը զարգանա նաև Արցախում, որպեսզի մարդկանց մոտ այդ կարծրատիպերը կոտրվեն ու բոլորը սկսեն արդեն վերջակետ դնել այդ հարցի շուրջ։ Դիմացիների կողմից գոնը մեկ դրական խոսքը մեծ մոտիվացիա է հաղորդում և թևեր է տալիս ավելին անելու, ավելի լավը լինելու, կատարելագործվելու, զարգանալու, ինչից ես մոտիվացվում առհասարակ դու։ Ամենամեծ մոտիվացիաս եղել այն, որ հենց մարդիկ են ինձ գրել, որպեսզի ես վերս սկսեմ, այսինքն ես շատ էի տատանվում, նույնիսկ չէի ուզում, ասում էի չէ, պահանջարկ չկա ու վսյո։ Երբ մի հատ ինձ գրեցին, ոգեշնչվեցի, մոտիվացվեցի, ասեցի վսյո, հիմա պետք է այստեղ վերս սկսեմ, բայց էլի ինչ-որ բան խանգարում էր, երբ երկրորդ, երրորդ անգամ գրեցին ինձ, այդտեղ ասեցի վերջ, պատրաստում եմ, դե դասընթացը բնականաբար պատրաստ էր, դիզայնի մասն էր մնացել, որպեսզի դիզայն կարգավորեմ, ու նստեցի հենց այդ պահից, երբ արդեն երրորդ մարդը ինձ գրեց, նստեցի ու սկսեցի արդեն դիզայնը պատրաստել ու պատասխանատվություն վերցրեցի իմ վրա, ոչ եթե մարդիկ պահանջում են, եթե մարդիկ ուզում են զարգացնեն, ինչու չէ, եթե ես կարող եմ զարգացնել, ինչու չզարգացնել։ Իհարկե, այն դեպքում, որ մեր Արցախում մասնագետները SMM-ի այդքան էլ շատ չեն, կարող ես օգտվել առիթից։ Մտածում եմ, որ կստացվի։ Վստահ եմ, որ կստացվի, որովհետև տեսնում եմ ինչ սիրով ու նվիրումով ես աշխատում։ Իդեպ մեր համակաղակացիների շատ-շատերով, ովքեր այս պահին դիտում են մեր հաղորդումը, վստահ եմ հետաքրքրված են այն հարցով, թե արդյոք բոլորը կարող են դառնալ SMM-ի մասնագետ։ Բացենք փակագծերը։ Իհարկե կարող են, ամեն ինչ հնարավոր է, բայց կա մի հատ նյուանս, եթե դա քոնը չի, եթե սրտովը չի, ինչքան էլ զարգացած լինի, ինչքան էլ պահանջարկը շատ լինի, եթե դա մարդու սրտով չի, եթե ինքը չի սիրում հեռախոս վերցնել, եթե ինքը չի սիրում տեքստ գրել, ինքը բնականաբար չի կարող դառնալ SMM մասնագետ։ Իսկ եթե սեր ունի համացանցի նկատմամբ, սեր ունի նորությունների նկատմամբ, բոլոր տրենդների նկատմամբ, վստահ կարող եմ ասել, որ բոլորի մոտ ստացվելու է։ Այստեղ կա նաև մեկ նախապայման, այս օծկայքերը գործիք են, որոնցով մենք հեշտ կարող ենք օգտվել։ Գործը դժվարանում է, երբ խոսքը վերաբերում է մարքեթինգին, որովհետև չսիրելով այս գործը չես կարող հաջողել և ինչ-որ բանի հասնել։ Համաձայնեմ, դու հիմա իմ մտքերը ավելի հստակ արտահայտեցիր քո հարցի միջոցով, ինչ թվում է, բայց բոլոր մասնագիտություններում է այդպես, եթե ինչ-որ մեկը չի սիրում իր մասնագիտությունը, ինքը երբեք տվյալ մասնագիտության մեջ հաջողած չի լինի։ Ինչպիսին է այսօր երիտասարդությունը, սիրով է կատարում իր աշխատանքը, թե։ Ինչ թվում է, դա մեծ պլյուս է, որ հիմա բոլորը սիրով են կատարում իրենց գործը, որովհետև մասնագիտությունները շատանում են ամեն ոլորտից, տարբեր մասնագիտություններից ճյուղեր են ի հայտ գալիս, որոնք պահանջում են մասնագետներ, ու բոլորը արդեն այդ ճյուղերից հիմնվելով գտնում են հենց իրենցը, այսինքն անպայման չէր կախվել մեկ մասնագիտությունից, այլ կարող են նրանք շարժվել այդ մասնագիտության ճյուղերով, և դա շատ դրական է անդրադառնում մեր երիտասարդության վրա։ Ողջունելի եմ, ուրախ եմ, որ ունենք նման երիտասարդություն, որոնց շնորհիվ մեր երկրի անունը բարձր կհնչի միշտ։ Ինչպես ցանկացած ոլորտի մասնագետի, վստահ եմ նաև քո մոտ հուսահատության պահեր լինում են, բայց ցույց չես տալիս և պատվով ես հաղթահարում դրանք։ Կարող ենք համարել վերջինս քո հաջողության գրավականը, թե։ Այո, կարող եմ ասել, որ չհանձնվել է իմ հաջողության գրավականն է, և բացի դա ինձ թվում է մոտիվացիան, մարդիկ, սոցկայքերը, այն ինչ իմ սրտով է, դա նույնպես հաջողության գրավական է ինձ համար, որովհետև եթե սրտովը չլնի, բնականաբար հուսահատվելու ես, եթե զբաղվում ես քո սիրած մասնագիտությամբ, նույնիսկ այդ հուսահատության պահերը կարողանում ես հաղթահարել, իսկ եթե քոնը չի, ինչքան էլ հուսահատվես, հետո նորից չես հաղթահարի դա։ Շնորհակալ եմ միահաճելի և օգտակար զրույցի համար, ցանկանում եմ, որ հուսահատության պահեր կյանքում քիչ ունենաս, իսկ եթե ունենաս, հեշտությամբ հաղթահարես։ Նաև ուզում եմ, որ քո շնորհիվ մեր Արցախում ավելի ու ավելի շատ SMM մասնագետներ լինեն։ Շնորհակալ եմ, ես նույնպես ձգտում եմ դրան, որպեսզի Արցախ աշխարհը ավելի զարգանա, ավելի բարելավվի։